ինչպես նախկինում, այնպես էլ հիմա առանց դեղատոմսի դուրս գրվող դեղերը, դրանք թվով Հայաստանի Հանրապետությունում մոտ 1150-ն են եւ բազմաթիվ խմբեր են պարունակում, այդ թվում ցավազրկողներ, ջերմիջոցներ, հակաբորբոքային պրեպարատներ, մաշկի համար քսուկներ, հակաալերգիկ դեղեր, այդ ցանկը մենք մի քանի անգամ հրապարակել ենք։ Ահա այդ դեղերը առ այսօր եւ երբևիցե նաեւ հետո չի նախատեսում դեղատոմսով դուրս գրման ենթակա դարձնել։ Նո process-ը ավելի լավ հասկանալու համար պետք է ասեմ եւ իմ գոհեկաները երևի իրենց ելույթների մեջ ավելի մանրամասն կնշեն սրա մասին, բայց պետք է ասեմ, որ դեղը դեղատոմսով դուրս գրվելու ենթակա լինելը ֆիքսվում է դեղի գրանցման պահին։ Դեղ արտադրողների կողմից ներկայացված դոսյեների հիման վրա։ Եթե կան թվով 10 չափորոշիչներ, որոնցով ամբողջ աշխարհում դեղը գնահատվում է որպես դեղատոմսով կամ առանց դեղատոմսի դուրս գրող, բազմաթիվ այդ 10 հատկարոշիչներից իհարկե ամենակարևորը այն է, որ դեղերը կարող են պարունակել նյութեր, որոնց օգտագործումը անհրաժեշտ է, որ վերահսկելի լինել բժշկի կողմից նրա ցանկալի եւ անցանկալի հետևանքները եւ վերահսկելու, գրանցելու եւ նաեւ դեղի հատկությունների վերաբերյալ այլ մշտադիտարկման գործառույթներ իրականացնելու համար։ Սա շատ կարեւոր հանգամանք է եւ կարծում եմ, որ այն դեղերը, որոնք կան այս ցուցակում, դրանք պարտադիր է գրել։ Մեզ հաճախ հարցեր են տալիս, թե ինչի նույն դեղը մի դոզայով առանց դեղատոմսով դուրս գրվող է, այս նույն դեղը 3 անգամ մեծ դոզայով առանց դեղատոմսի։ Պարզ ճշմարտություններ կան, որ երևի պետք է խոսել։ Սա հետևյալն է, որ մեծ դոզայով 1 պատիճը, 1 դեղահաբը անմիջապես օրգանիզմում կարող է առաջացնել ավելի մեծ կոնցենտրացիա, եւ այն պարունակող նյութերը, որոնք կարող են առաջացնել անցակալի երևույթներ, դրանց հնարավորությունը մեծանում է։ Այդ է պատճառը։ Կան հարցեր կապված, ինչու մի դեղը Ռուսաստանում կամ այլ երկրում դեղատոմսով, իսկ Հայաստանում առանց դեղատոմսի, կամ հակառակը, Հայաստանում դեղատոմսում է, այլ երկրում առանց դեղատոմսերի։ Այս հարցին է պատասխան կա։ Արդեն ասացի, որ դեղատոմսով դուրս գրվելու ցանկին պատկանելությունը որոշվում է դեղ արտադրողի կամ դեղի հոլդերի կողմից ներկայացված դոսյեի հիման վրա։ Եվ վերջապես ուզում եմ ասել, որ դեղատոմսը ինքնանպատակ չի։ Դեղատոմսը դա բժշկի շատ բարդ եւ շատ, այսպես ասեմ, խորը ինտելեկտուալ աշխատանքի արդյունք է։ Ընդամենը 1 արդյունք ամբողջ ընթացքում հիվանդության դիագնոզելու, այս դիագնոզը հաստատելու, հետազոտելու եւ հետազոտման process-ից հետո ախտորոշում դնելուց հետո ախտորոշման հիման վրա պացիենտին բուժելու ռազմավարության մեջ։ Այս ամբողջ գործընթացը ավարտվում է դեղատոմսի դուրս գրմամբ։ Եվ հասկանալի է, որ առանց բժշկի, առանց մասնագիտական կարողությունների եւ գիտելիքների դեղատոմսի մեխանիկական դուրս գրումը կամ դեղի վաճառքը դեղատոմսով բացող դեղերի իմաստազրկվում է եւ խիստ կասկածիտակ է դնում այն աշխատանքը, որ կատարում է բժիշկ իր մասնագիտական կարողությունների իրականացման ժամանակ։